ես փորձեմ ձեր հարցին ավելի խորքից պատասխանեմ նախապատմությամբ եւ փորձեմ անդրադառնալ նաեւ առաջին հայացքից ուշադրության չարժանացած ինձ համար գոնե տարօրինակ կերպով ուշադրության չարժանացած մի հանգամանքի, որը կարծում եմ, որ կարող է այս համասանի հետ կապված պատմության այսպես ասենք ամենակարևոր կետերից մեկը լինել։ Մի կողմ թողնենք այլ դրդապատճառներ, որ գուցե քաղաքական կամ դրսից կամ չգիտեմ ներսից ինչ-որ շահառուներ կան, ակնհայտ է, որ համասանի դեմ տեղի ունենում մի երկարատև գործընթաց, արդեն 3 տարի շարունակվող, եւ սրա վերջը չի երևում, այսինքն նախարար փոխվեց, հոգաբարձությունների խորհուրդ փոխվեց, հոգաբարձությունների խորհրդի նախագահ փոխվեց եւ այլն, բայց սրա վերջը չի երևում։ Ես կարծում եմ, որ այս խառնափնթոր իրավիճակի ակունքներում կանգնած է մի մարդ, Հովհաննես Հովհաննեսյանը, ազգային ժողովի պատգամավոր, որը ըստ էության երրորդ պատասխանատուն է այս իրավիճակի, Նիկոլ Փաշինյանից, Արայիկ Հարությունյանից հետո երրորդը ինքն է, որտեղ ինքը նախ հոգաբարձությունների նախ փոխնախարար էր, հետո հոգաբարձությունների խորհրդի անդամ էր, ընդ որում կառավարության ու ԿԳՄՍ ներկայացուցիչների համար ավանգարդներ ինքը, ինքը ինչպես քվեարկում էր, իր հետևից մնացածը այդպես քվեարկում էին, դա ակնհայտ տեսանյութերում կարող եք տեսնել, եւ ի վերջո ինքը նաեւ այս չարաբաստիկ օրենքի, որը դեռևս ուժի մեջ չի մտել, այս օրենքի հեղինակներից է եւ գլխավոր լոբիստներից է։ Մի կողմ թողնենք Հովհաննես Հովհաննեսյանի մեզ անհայտ կապերը կամ հարաբերությունները, ինքը մեր մասնավոր համասաններից մեկի դասախոս է եւ այդ համասանի ուրեմն դեկաններից մեկի, որը այսպես նախկին հանրապետական կառավարության անդամ էր եւ անդամ էր եւ թիմի անդամ, օրինակ այդ մարդու Facebook-յան գրառումներով է կիսվում, բաց այդ գովերքումը եւ այլն, ինչը պարզ ցույց է տալիս մարդու շահագրգռվածությունը այդ համասանի շահերը պաշտպանելու համար։ Հետևաբար նախ օրինակ, որ թույլ տեխնացուին առաջադրել Երևանի պետական համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար, տարբեր ուրեմն օրենսդրական նախաձեռնություններով, հայտարարություններով վարկաբեկել Երևանի պետական համալսարանը, հիմա այս թեզը մտցնել շրջանառության մեջ, որ համալսարանները ծախենք, վաճառենք, գնանք քաղաքից դուրս, ինչ որ հող առնենք, այդտեղ այդ հողի վրա կառուցենք քաղաք, ինչ որ աբսուրդային մի բան, որը նայեք, նախ այս դրույթը չի տարածվելու միջպետական պայմանագրերով ստեղծված մասնավոր համասարանների վրա, օրինակ ամերիկյան, սլավոնական, ֆրանսիական եւ այլ համասարանները միջպետական պայմանագրերով չեն տեղափոխվելու, որտեղ կառավարությունը նման լիազորություն չունի նման բան նախաձեռնելու։ Երկրորդ ուրեմն դրվագն այն է, որ զուտ եթե ոչինչ չանենել եւ զուտ այսպես խոսակցություն լինի, ընդունելության քննություններից առաջ դիմորդների մի մասը կարող է Երևանի պետական համասարան չդիմել, մտածելով, որ համասարան այս շենքում կա, վաղը կարող է նաեւ չլինել։ Սա կարծում եմ այս տոտալ անվստահության համասարանի հանդեպ սերմանվող տոտալ անվստահության ուրեմն ընդհանուր քաղաքականության մի դրվագ է, որի առաջամարտիկներից մեկը ազգային ժողովի պատգամավոր ԵՊՀ նախկին դասախոս Հովհաննես Հովհաննեսյանն է, ու կարծում եմ, որ ինքը պետք է պարզաբանի, թե ինչու է իր եւ ինքը եւ Արայիկ Հարությունյանը եւ գուցե նաեւ վարչապետը ինչու են շահերի բախում թույլ տվել մի համասարանի դասախոսին գործուղել Երևանի պետական համասարանի հոգաբարձությունների խորհրդի անդամ, որի կայացրած որոշումները բախտորոշ նշանակություն ունեցել ու հիմա էլ շարունակում են ունենալ, օրինակ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը շարունակում է պաշտոնավարել։ Ես կարծում եմ, որ ինքը Հովհաննես Հովհաննեսյանը, ինչպես նաև Արայիկ Հարությունյանը եւ
Նիկոլ Փաշինյանը պետք է պարզաբանեն, թե ինչու են այսպես արել։ Երևանի պետական համալսարանի ֆակուլտետների մեծ մասը, ակադեմիայի ինստիտուտները, գրեթե բոլորը համատեղ հայտարարություն են տարածել բարձրագույն կրթության և գիտության մասին դեռևս ուժի մեջ չմտած օրենքի հակասահմանադրականության մասին։ Ես չեմ ուզում այդ այլ կետերի անդրադառնամ, այդ հայտարարության մեջ մանրամասն նկարագրվում է, ես ուզում եմ մի դրվագի ուշադրություն դարձնել, ըստ որի այս օրենքով ինչու է փլուզվելու ամբողջ կրթական և նաև գիտական համակարգը։ Զուտ, ուրեմն ֆունկցիոնալ առումով, Հայաստանում բուհերը և ամբողջ աշխարհում զարգանում են երկարաժամկետ ռազմավարությունների ուրեմն կիրառմամբ։ Մշակվում են սկզբում երկարաժամկետ ռազմավարություններ, ապա պատասխանատուները, կառավարիչները, ռեկտորները և այլն այդ ռազմավարությունը սկսում են ուրեմն իրականացնել և ամեն տարի հաշվետու են լինում հոգաբարձությունների խորհրդին, թե որ մասն են արել։ Եթե նրանց այդ հաշվետությունը չի հաստատվում, նրանք ուրեմն զրկվում են հետագա կառավարելու իրավունքից և ուրեմն լքում են իրենց պաշտոնը։ Օրինակ Երևանի պետական համալսարանի ներկայիս կանոնադրությամբ այդպես է։ Հետևաբար նաև սահմանադրությունը այսա հաշվի առնելով սահմանում է, որ բուհերը պետք է ինքնավար լինեն, որպեսզի կարողանան դուրս մնալ օրինակ քաղաքական պրոցեսներից և քաղաքական վայրի վերումները չազդեն կամ այսպես ասենք ճակատագրական կերպով չազդեն բուհերի, այսինքն բարձրագույն կրթության և գիտության զարգացման վրա։ Բայց նոր օրենքը սահմանում է, որ հոգաբարձությունների խորհրդի մեծամասնությունը 9-5 նշանակվում են ուղիղ նախարարի կողմից, լիազոր մարմնի կողմից, և նախարարը ունի առանց հիմնավորման հետ կանչի իրավունք, այսինքն որ պահին, որ ինքը ուզի, առանց որևէ բացատրության հիմնավորման կարող է հետ կանչել իր նշանակած անդամներին։ Սա նշանակում է, որ համալսարանի զարգացումը ուղղակի կապվում է քաղաքական իրադարձության հետ։ Ամեն կրթության նախարար իրավունք ունենա հետ կանչել այդ 5 անդամներին և սրա հետևանքով առանց որևէ հիմնավորման, ինչպես մենք դա տեսանք 2019 թվականին, երբ հունվարին հոգաբարձությունների խորհրդը հավանության արժանացրեց Արամ Սիմոնյանի հաշվետվությունը, ապա մեկ ամիս չանցած նիստ գումարեց անվստահություն հայտնելու համար։ Այս նույն աբսուրդ իրավիճակը մենք առաջ, եթե այս օրենքը մտնի ուժի մեջ, մենք անընդհատ տեսնելու ենք, ամեն անգամ, երբ Հայաստանում փոխվի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար, այդ նախարարը բնականաբար կուզենա իր ձեռքը գցել նաև համալսարանի վրա։